Լույսն էր մեռնում, օրը մթնում, մութը տնից տուն էր մտնում, ես տեսա քեզ իմ ճամփի մոտ, իմ մտերիմ, իմ անծանոթ, աղբյուրն անուշ հեքիաթի պես, իր լույս երգով ժպտում էր մեզ, դու մոտեցար մեղմ համրաքայլ, որպես քնքուշ իրիկվա փայլ, անակնկալ բախտի նման հայտնվեցիր, պայծառ, անձայն, անջատվեցինք համր ու հանդարտ, կյանքի ճամփին մի ակնթարթ։